Senat stere slav kidem, sivri hisar, anshuk karakma ankarei nahankin mech. Sagayn zanats tvaganas hstak cher inzi hamar. Kgardzei te zanats petke lam 1913-in. Yerp Hayastan aitseletsi 1962-in yev 37 tarineru pajanumem yetk pakhta unetsa verstin desnelu harazat mayres. Anjshtets te zanatsem 1914-in. Ամիսը եւ օրը տարցիալ անորոշ մնացին, թեև ոչ մեկ նշանակություն ունի այս ամենը պատմության համար, սակայն սովորություն է կենսակրական մը սկսիլ ճշգրիտ թվականներով։ Այսօր գզղչամ ծնած օրը սալ ճշտած չլալուս համար, ափսոս ուշ է արդեն, մայրս չի գրնար պատասխանել անթիի աշխարեն։ Իմ աշխարհս եղած է միշտ թբրոց ու տաս, գիրք ու քրագանություն։ Սկսած եմ քրել 16-17 տարեկանիս, առաջին բանաստեղծությունս տպված է 1932-ին հայրենիք ամսագրին մեջ, եթե նկատի չառնենք պատանեկան նախաձեռնությամբ կատարված այլ հրադարագություններ։ Այդ թվականին ի վեր ուսուցչական պաշտոնիս հետ միասնապար հավատարիմ մնացած եմ քրողի գոչումիս, քանի մը տարին անգամ հրադարակելով բանաստեղծության կամ արձակ գործերու նվիրված հադորներ։ Կան գրողներ, սորում իմ հասակակիցներ կամ իզ դիսավատ, իզնի չիրի տսարդ, որոնց նկատմամբ մենք Խորթային Հայաստանի գրողներս պարտքի զգացում ունենք, քանի որ երկար տարիներ հուսակցական գաղափարական հանգամանքներով նրանք դուրս էին մնացել մեր ուշադրությունից և մենք ստիպված էինք լրել նրանց մասին։ Ահա այդ պարտքի զգացումով է, որ ես այսօր խոսում եմ Ուշեղ Իշխանի մասին, որով դեր իսկապես արժանավոր մարդեր, արժանավոր բանաստեղծ, և հարկ էր, որ նա ոչ միայն վերջին տասնամյակներում, այլ ի սկզբանե մեր հայրենիքի վերականգնման հետ միասին մտներ մեր կյանքի մեջ, մասնակցեր մեր հոգեկան վերաշինությանը, մաս դառնար մեր առօրյային, բայց ցավոք սրտի այդպես չեղավ, և իհարկե այսօր այդ պարտքը լրացնում ենք, աշխատում ենք պատմել, խոսել և ինչ որ չափով նրանց ամբողջովին դարձնել մերը, մեր առաջխաղացումի մասնակիցը։ Դեր 60-ական թվականներին, երբ որ քիչ թե շատ բացվել էին մեր բերանները, Ստեփան Քոշտեքյանը կազմել էր սփյուռքահայ գրողների անտոլոգիա, և առաջին անգամ այնտեղ մտցրել էր, ամփոփել էր, զետեղել էր համասփյուռի և Մուշեղ Իշխանի բանաստեղծություններ, համաստեղի պատմվածքը։ Եվ երկար տարիներ, գուցե և տասնամյակներ, այդ ժողվածուն չէր կարողանում լույս աշխարհ գալ, որովհետև այնտեղ կային դաշնակցական հեղինակներ։ Ես մեր կուսակցական ժողովում խոսել եմ այդ մասին, այնքան որքան հնարավոր էր այդ ժամանակներում պաշտպանել եմ այն գաղափարը, որ գրականության համար պետք է այնուամենայնիվ անաչառություն լինի գնահատելու տեսակետից, և մարդիկ, որոնք նվիրված են հայության գաղափարին, հայրենիքին, պետք է որ ընդգրկվեն այդ գրականության մեջ, դառնան մյուսների հետ մի ամբողջություն։
Մուշեղը շանին ես բաղթ եմ ունեցել անձամբ հանդիպելու, դա 1963-64 թվականին իմ ճամփորդության ժամանակն էր, Հալանդյան ճեմարանում մի բազմամարդ հանդիպում էր մեծ երեկո, այդ երեկոյի մի մասին խոսք ասեց նաև Մուշեղ Իշխանը, իհարկե չէր, դիտակի խոսք, բանաստեղծի խոսք, իր ինձ համար շատ հաճելի էր այդ ամենը լսել իսկական բանաստեղծի շուրթերից. Մուշեղ Իշխանը այն սերնդից էր, որը կրել էր հայ ժողովրդի ճակատագրի բոլոր ելևէջները, վաղ, կոտորած, վերականգնում, մի սերունդ, որը իր պատանեկության և երիտասարդության ամբողջ ընթացքին դատապարտված են եղել հեռու մնալ Հայաստանից, հայրենիքից և հոգեկան զրկանքներ կրել։ Լեռներ կային սեք, լեռներ քեղադես, հեքիաթի գաղարդ հսկաներ գարձես, լեռներն հոն են միշտ, քյուղին շուրջ կանգնած, հեքիաթն ուր մնաց, լուսափուխ ու չինչ, աղբյուր մգար բաղ, իր գարգաչին մեջ, սիրո հազար տաղ, աղբյուրն այնտեղ է, միշտ գոհոսի անթարց, տաղը ուր մնաց, կածան մգարնեղ, լերան փեշերուն, ուրգեգը քալև երազմը ժպտուն, կածան այդ նորեն, գիչնե լերեն ցած, երազն ուր մնաց. Երուսաղեմ ուսանող եղածատենս, անշուշտ քրական տնօրենականից շունչին դակը մենք քրականությամբ շատ զբաղած էինք, շատ դարված էինք, և ուրեմն սպիրկի քրականության մեջ ալ ամեն ավելի ուրեմն քանի մուղանցեր գժաշտային շատ լավ, մեկը Մեն Իշխանն էր, մասնավորապար ուրեմն երբ որ Փարիզի դղակը գորգսեն, Փարիզ քիչ մը դկարացավ և միջին արևելքի գոմը դարձավ մեր քրականության մայր երակներս ենք, ասոս մեջ ուրեմն Իշխանը գտարունար դիրական դեմքեր են մեկը, Ընտրանիկ Զարուգյանի, Վահե Վահյանի, Էդվարդ Բոյաջյանի և ինքը ասոնք, մենք հեվի հեպքը հետևե ինք ասոնք, որովհետև Օշագանը իր գարկին մեզ դպավորած էր ասոնց իբրև աբակա ունեցող դիմարներ։ Հիմա երբ ես եկա պան, Երուսաղեմին եկա, հոս առաջին անգամ իրեն հանդիպեցակրետ է, աստագին խմբակրության մաս էր, խմբակրականները կկրեր, գիտեք առաջնորդողները ինչպես կրուկ կսեք, հոն հանդիպեցանք, ուրեմն ես կարգում պանստեղություններ գիտեի, կոտ ծորված է երմ է, անոն կալսի, շատ ուրախացավ ասպես, ուրեմն ասկե եդը պարեկամացանք եդը, մենք հաջախ ու կարպակինի խմպակրատունը և զրուցներ գունենային կրագանության մասին, պնագանի կրագանության մասին բիլար զրուցները, ինքը շատ գայուն մտածումներ ուներ, ապրումներ ուներ, և այս ապրումներուն և գայուն մտածումներ ուներ, երբեք չտավաճանեց այս մարդը։ Հետո նայեցեք ինչ պատահեցավ, ոմանք պանաստեղություններ, որ կրեցին ոմանք, այն դատին իպրև պանաստեղց պանանի համպավի հասան, Իշխանը անոնց հետ էր, բայց ուրիշները տատրեցան պանաստեղություններ կրել, Իշխանը մինչև մա հավատարին մնաց իր այդ սկզբունքներուն։ Մուշեղը ուսուցիչը լավ է ավելի մարդ էր, մարդ պարին իսկական արումով, Եվ պանաստեղծ էր, և պանաստեղծ ու մարդը իր մեջ միացուրված էին, որդև գյանքի մեջ արկիչմը գյանքեն անչածվածի դպավորությամբ կաբրեր Մուշեղը։ Մուշեղը նաև մեր քրականության մեջ կհատկանշվի Մուշեղ Իշխանը իր իսկական պանաստեղծական խորքով որ ջիկի արդյունք չէր, որդև ոմանք իրապես ջիկ կնեն, դողերը իրարուքով շարելու, Մուշեղինքով ինքնապուխ հանաստեղծություն մգար, և անիկային կան հարազատ էր, որ կտրսևորվեր իր հանաստեղծության մեջ, և նաև որ թարգմանություն դներ, ես հաճախ աշագետներուս և ավակային ուրիշներու,
հիշեցածեմ, որ թարգմանությունը ինքնին արվեստ է, շատեր ծանոթ եմ Մուշեղի թարգմանության, թարգմանած է օրինակ Կիպլինգի, Ռուդյարդ Կիպլինգի «Իֆը», «Յետեն», անգլիսանի մտող գիշեմ, բայց երբ որ գկարտակ, այն տպավորությունը կունենաք, որ հայերեն է այդ պանասիրությունը, որ թարգմանությունը իրավես դժվար արվեստն է, օրինակ Մուշեղս է, եթե գրնաս «Քուկլուխդ վայել արանցին», երբ «Խուժավի մեջը չորսի ամեն մարդ», եթե գրնաս «Թուն դերը լալքո անցին», երբ ամեն ոք կգասկածի քո վրա, ուրեմն այդ դողերում մեջ Կիպլինգի շունչը, հետքը բահված է, այսօր համար է, որ հաջող մարդիկ թարգմանություն գնեն պանասերության, որ ամենեն դժվարը պանասերության թարգմանությունն է, չի աջողիր, թարգմանությունը գրնա «Խոսքի թարգմանություն» և ոչ պանասերության վերձանում, միշտ պանասերությունը հարգե վերձանել, իսկ շատերուն հավանավեն ծանոթ է Մուշեղի այն իրաբես մատկան պանասերությունը, խորքը, մանամատ ուղված ժամանակագիցներուս, երբ կխոսի հայլեզի մասին, թերևս մեր հայրենագիցները, որոնք հայրենիկ կպնագին, այդ ըսկայնությունը չունին, բայց որ սպիրկի հայը, թուրսի հայը, հայրեն կխոսի կամ հայրեն կգրե, ադիկա իրեն համար յուրահատուկ ապրում է, հավանորեն ծանոթ է Փոդորին, Մուշեղի պանասերությունը, երբ կսե, «Հայլեզուն դունն է հայուն աշխարի չորս ծակերուն, ուր կմտնե ամեն մարդ իբրև դանդեր հարազատ», որտև թուրսը, թուրսի կյանքը մեր դունը չէ, մերը չէ, գամա ագամա որ կանալ մերված քաղաքացի լանք, նաև օդարենք, չխապենք ոչ ոքի, այդպես է իրականությունը, նույնիսկ եթե փառորությունը կա, և երբ որ հայերենք խոսինք, հայերենք կրենք, մեր հարազատությունն է, որ գնվաճենք, և Մուշեղը այդ է, որ գփոխանց է իր պանասերությամբ, և մեր աշակերտները հաջող կարդասան են ադիգա, հայրերը մայրերը նաև ադիգա հաջիկով կլսեն իրեն ծաբակներն ու շշներն, հետո երբ որ մեծնան ինչ կմնանք է, ասիկա արդեն այլ խնդիրը սպիրկի դխրություն է։ Հյուսիսեն հարավ, մինչև արևմուտք, մինչև արևելք, անցյալի արցունք, նոր կյանքի սիրերք, թորնի գուհանի, իրար մե բաժան, իրար անձանոտ, հողմավար ծղոտ, աշխարի սրդին բացված, թարն վերք, հազար նոր երանք, հին ձիածանի, հողազուրկ այգի ու ծար ծիրանի, հայը կարյունի, հայը կհալի, երկրի երեսին, կնա ու կնա, սպյուր կվգա, հայը գա ու չի գա։ Գիտեք իր առաջին գործը եղավ Պանդուներու երգը, որ իր նվիրակործեց իր համբավ, եթե գուզեք տակավին արդասահմանի մեջ, այնքան ընդունելություն կդավադիկա, ճիշտ Պանին Վարուժանի «Հացին երկին» օրինակով, միայն դուներու մասին, ինչպես Վարուժանը միայն Պանիրու մասին էր, «Հացին հետ կապված» երևույթներու մասին էր, իշխաննալ ուրեմն իբրև բորդ տղա, իբրև դարակիր տղա, իբրև ուրեմն տարբեր երգիր փոխադրված, ստիպված փոխադրված, դունին գարոտ ունեցավ այս մարդը, և դուներու մասին սկսավ ուրեմն պանաստեղություններ կրել, զանազան երևույթները, նոր շիմվոդուները, հին շիմվոդուները, առանցնադուները և այն այսպես բան, ամենում մասին պանգրած։ Խոս մասնավորը պար շատ հատկանշական պան ունի։ Այս ֆիզիկական դուներու առագայական ձևով, ասիմ իրական ուրեն դուներու գարկին, մեկ անգամալ հայլեզուն դունն է հայուն կրեց ադոր մեջ, հայլեզուն դունն է հայուն ամեն հայերուն, գիտեք, հոր, ուր, այսի ամեն հայ ինքսինքը դնեցինքը գարձի այդ պլանի մեջ, և այնքան աղվոր պանաստեղությունն է գարձ, պանաստեղությունն է հաշիշտ, բայց այնքան աղվոր, որ այսինքն այդ դուներու շարքին տարբեր դումը, հայ դունը, հայ լեզուն, հայ մշակույթը, հայ իմացությունը, հայ գարոտները, բոլորը դունի մեջ տրված էր, գիտեք, այսպես արագայական շոշապելի դուներեն անկախ մտավորական դումը, ոգեգան դումը, հոգեգան դումը կարոցած էր, գիտեք, հիմա այս դուներին մեկում մեջ ուրեմն պան մգար, իսկ ես ինչերի պազուկներով սաց ուժեղ ուր է հոնի մայրենի, գասին օրերս իզուր պատչզարգիտ կարմը տեր, կարմ կարին չտերի,
Ասիկա ես ուրեմն երբ որ գարտացի, Օշագանին ցույց տվի, Օշագան ուրեմն գիտեք մեծալաղանդ կնատատ, մեծալաղանդ վիբակիր և այլն, ուրեմն ասա որ դղաս ասիկա իրավ պանաստեղություն է, ինձ հինք ադ ասպես այս կարգի, այս որագով պանաստեղություն ցույց տուր, ես այս տղան վաղը գելեմ իրավ պանաստեղ կհրճակեմ, և եթե երբեք ուրեմն Օշագանյան աս չապանիշը առնենք, իշխանին ոչ թե հինք, 15 հատ պանաստեղություն ալ գրնանք կտել, զանազան ժամանակ տերու կրված, հիմա դուն և աշխարը, դուներու երկը կրեց, կրեց գրագը, կրեց երազ և գյանք, հետո զանազան ուրիշ պան էր, պանաստեղություն էր, մեկ հատ մանավանդ բոեմայից եվով կրած էր, գիտեք, գյանքին մասին, գյանքը կաղցրեի իմաստով կրած էր, շատ աղվոր այդպես, համեն անտեպես ես կենտարհեմ, որ արվասահմանի մեջ եթե երբեք 7-8 հատ պանաստեղություններ պիտի հիշենք, որ վաղն ալ պիտի դիմանամ մեր Պոստության ժամանակի մաշումին, մեն իշխանը մեկն էր, անոսմեն ճիպրեք պանաստեղ։ Ես Մուշեղ իշխանին աշակերտած եմ համասկայինի Նշան Պալանջյան ջեմարանի մեջ 9-րդ դասարանից, որքան որ գիհիշեմ 1980-ական թվականներու սկիզբը։ Ինքը առողջությամբ շատ լավ վիճակի մեջ չէր այդ դարիներուն արդեն, երբեք բադահեր նաև, որ գպացագայեր տասաբահեր են, բայց իր այդ վիճակի մեջ ինքը հաջողեցավ մեզի սիրել դալ հայ քրագանությունը, հայ քրագանության մեր ուսուցիչն էր։ Մեզի համար շատ դպավորիչ էր, որովհետև տասակիրկը, որ կգործածեինք, արտի հայ քրագանություն, հեղինակը ինքն էր, ուրեմն երահադոր շարքը արտի հայ քրագանության իր հեղինակած երահադոր շարքն էր, և մեզի համար շատ դպավորիչ էր, որ մեր ուսուցիչը նաև հեղինակներ մեր տասակիրկին։ Ամենայն շատ դպավորված էինք Մուշեղ իշխանով իր փարությամբ, իր ներողամդությամբ, և նաև մանավանդ իր իմուրով, շատ սուր իմուր ուներ, որ շատ հաջելի բահեր կստեղծեր տասաբահերու ընտածքին։ Մեր դարին չէր, որ բադահազեր, բայց ամբողջ ջեմարանը գխոսեր, որ օրինակ, երբ որ աշակերտները մեկը քննության ընթացքին ընդտորնակելու վրա էր և ինքը փրնած էր այդ բահը, փոխանակ պարգանալու, տասարանեն թուրս տնելու, գացությունը ստեղծելու, շատ իմուրով և փարությամբ իր գողմե ասած էր, որ դվաս, քիչ մնալ կու գողմետ չարատրեք, կու գողմետ կրեք։ Սիգա ամբողջ կխդացներ իր և ազնվությունը, և պարությունը, և նաև չարաջջիություններուն թիմած ներողամդությամբ և քիչմը քուրքուրոտ վերապերումը։ Իր հիմնական նգարակրիքի ձերն էին, որ մենք այդ տարիքին հանդիպած էինք իրեն տասաբահերու ընտասկին հատկապես։ Նաև դպավորված էինք, որովհետև այդ տարիներուն գսիրեինք Արթուր Մեսջանի ստեղծագործությունները մտիգնել, և քիչ հետո իմացանք, որ հիմնական երկերու փարերը կպատկանեին Մուշեղ իշխանին, հիմնականի մեջ վերսված Դարաբանկ հադորեն։ Benny.
Lokut Shagwa, Du my Rehi, Hobut Kuta. Kichara Chies, Yega Ain Jampen, Urgein Kungukar, Ashin Jemarani Bizdik Termen, Kichantin, որը իրդունը ճիշտ ճեմարանի եդևներ, ուր ես նաև հիմա գտնագին։ Իմ հայրս և մայրս բարոմ ուշեղին էտ ճեմարանական եղած են և անշուտ զինք շատ մոտիկ էին և լավ հիշադակներ ունեին։ Մենք Բաղդադ էինք և քրատարանը ես կարտացի, երբ դվվեցա, բարոմ ուշեղը ղրգեց մեզի, Բաղդադ, իր պարեգամներուն անշուշտ, իր երկու վեբերը, հացի և լույսի համար, հացի և սիրո համար։ Եվ երբ ես կարտացի, ոչ միայն սիրեցի, այլ և շատ ուրախացա, որովհետև անդրադարձա և գիշեր մամայի սարծուցի, ուրեմն ողջ հայ կրակետա, որտեղ մինչ այդ մենք դպրոցը գսորվեինք, գենսակրավանները մեր կրակետներուն, ձնած այս ինչ թվականին, մերած 1915-ին, ձնած այս ինչ թվականին, սպանված 1915-ին, և ինձ եմ պոլ հայ կրակետները սպանված և մերած էին։ Այնպես որ երբ մամաս ձողքս ինձի դվնին այս երկու քիրքերը, ինձի համար հրաշքի պես պամն էր։ Առաջին հիշողությունս ուրեմն իր քիրքերեն իր անուն են կա։ Ետ կեգա ես աջեմարան և եղավ իմ ուսուցիչս, այս պագին մեջ, այս սանտուխներում վրա, վերը, տասարանները, ոգես ուսուցիչ, ինչպես իր բոլոր աշակերտները, գբահեն միայն անուշ մարդու, աշակերտը սիրող մարդու, իր տասը սիրող, քրագանությունը սիրող մարդու գբավորություն, գադագապան, ժմբիդովմը տասը հաջելի տարցնող, ոչ շատ խիստ, բայց նաև բաղանչ կոտ միան ժամանակ, բանավանց շատ պանքիցող, այսին հեզահամպույր էր, բայց պաստորեն որև է հարցի շատ ճշկրիտ և թիբուկ պատասխանը ուներ։ Այդ տբավորություն հեծած են որբես աշագետ, շատ լավերին իր որպես պաշտոնագից իր պաշտոնագիցներին էտ։ Որով է դեղ մուշեղ իշխան մարդը խորունգ սկայուն կիդուն մարդ լալով հանդերց շատ բարս, շատ մեծին և բզիգին հետ անուշ և բարս չեր մոր են խոսիլ կիցող, պետք եղած շեշտը կտնել կիցող, այդ կիդուն մարդը հեզահամպույր, համեստ և լայն սիրտ, ժպիդով կյանքը թիմավորող, որը կյանքը շատ կսիրեր։ Արդեն իր քիրքերուն անունները, եթե վերջը դարտակ, մի դեսնեք, ողջում կեզ գյանք, քիրք մույնի։ Մենք միասին թրացի եղանք և ծանր օրեր ապրեցանք, Բելիպանանի 16-16 տարվա պատերազմը։ Եվ հոս ահավասիք գուզեմ պամը ասել, երբ որ իր թրացի էինք ամեն օրին այցելության գերտայինք չէ, բայց իմ մտքես չէր անցներ, որ այդ ռումպերուն դակ, այդ աբրուսի հանգարձելի ծժվար բայման, աբրուս ճարելու ծժվար բայմաններում մեջ, եպ հանգարձ արդնայի, որ ռմպագոզում գա և չէ իր գմնարդուն են թուրսել էլ, և ինք հիվանդ մարդ էր, սրդի հարց ունեցած էր, որ մեջկյադը սկուշ կաբրեր, ուներ երագներու չորացում և ծավեր ուներ ոտքի, գսկայիր ծավերուն գհաղթահարեր և ժպիդով միշտ կարդա այդվե, բայց չէի էր նար երևագայել ես, որ այն մարդը, որունքով գնստեինք, ուրեմեն իրիգունը, գոխոսակցեինք, ասկե անգե ռումպերը, դժվարությունները, երտար իրիգունը, ամեն իրիգուն և գկրեր։ Եվ իր արկասիքը եղավ այս վերջին հադորը, իրիգնալույս ռումպեր ու դար, ռումպեր դեղացին, ռումպեր հրավար, քաղաքին վրա այս լուր, բայց անկում, մարդիկ հեղադարձ եղան շանտահար և ահը մահվան մտավ դունեդուն, օրինակ, որը ինքը ռումպեր ու դագ է, իսկապես։ Նաև այդ օրերում, բայց 80-ական դարիները վերջավորության, Հայաստանը ամբողջությամբ երևեպում ապրեցավ և Արցախյան կոյամարդը հայտնվեցավ և ահավասիկ Պանաստեղծը Գաբրի իր Արորյան, Արցախի լեռներ, դարձյալ ավարայր Ուսարդարաբատ, իմ ժողովուրդս ոտքի է նորեն, մահու և գենաց նորակ կոյամարդ, Արցախի լերանց սետ տադարներ են։ Մերա մենք կարին հողի բադարին, բիդի միշտ տապի հայուդակ արյուն, որբեսի արյամբ հայ տարնագրգին, տարեր են եգած մեր սուրպ հայրենին։ Սկանջերի բանաստեղսներ ունի Մուշեղ Իշխանը, բայց իմ հիշողությանը մեջ
որ գնալով թուլանում են, այնուամենայնիվ խորապես տպավորվել է նրա բանաստեղծությունը, նվիրված մորը, որ ապրում էր հայրենիքում և որը հողին հանձնվեց այնուամենայնիվ որդու բասակայությամբ։ Ուշեղ իշխանը գրեց սքանչելի մի բանաստեղծություն, որը վերջանում էր հետևյալ տողով, թե մորս հայրենի հողին հանձնելով, մայր հողը ավելի մայրացավ, ավելի մայր դարձավ։ Շատերն են գրում հայրենիքի, հայրենիքի կարոտի, հայրենիքի զգացումների և նշանակության մասին, բայց այսքան լեցուն տող հայրենիքի նվիրված երևի քիչ կպատահի։ Այո, հայրենիքը մայրանում է, բայց ոչ միայն աճյուններով, այլ նաև այն սիրով, գուրգուրանքով, որ սփյուռքահայությունը տածում է դեպի Հայաստանը, դեպի մայր հողը, դա էլ է միանում աճյուններին և հետզհետե ավելի է հաստատվում այն ճշմարտությունը, որ մեր ուժը, մեր հավերժությունը, մեր հարատևությունը սփյուռքի սերն է հանդեպ հայրենիքը և հայրենիքի սերը դեպ սփյուռքը։ Մայրիմ, արև ու հերանուշ լուսնգա, դարձար նշխար ու միացար մեր հողին, և հող նանուշ հայրենիքին հնամյա, քիչ մավելի անուշսավ։ Մայրիմ, երգինք և առավոտ սրպալույս, թուն մեր հողին դվիր հոգիտ խնգապույր, և հողը սուրպ լուսաբսակ պաբերուս, քիչ մավելի սրպացավ։ Մայրիմ, աղբյուր սիրո անհաս հրաշքին, կացիր ննչել լուսավորչի աստղին դագ, և սիր նանհուն Հայաստանի մայր հողին, քիչ մավելի մայրացավ։ Մեջը ստրոշմված է ինքը իր մահվան անգողինին վրա, որ է դիգին զաբելը վերելավ, զազան, ինչպես կգանչեին պոլոր տաղեցիները, վերելավ ուզված, թուրերի ստերգավ, մուշեղին պամը բադահած է, իչանք, նախ ես մդասենյակը, և դեսաբարո մուշեղը անգողինին վրա բարգած, պերնի մեջ տեղահադը, ինչպես կերվի սկացեր էր սրդիցավ, և ինչ որ շատ ուզեց մեզ պոլորս, զունգերուն վրա ծերակիր բանաստեղծություն, սեղանին վրա ծերակիր բանաստեղծություն, կրիչ, կկրեր, զունգերուն վրա էր այս բանաստեղծությունը, որ բատկանի բես պամմն է, քիրքեր սիրելի, ուզեմ դարտալ, եթե տուրգուրեք, քիրքեր սիրելի, քիրքեր մդերիմ, մենք դարիներով եղանք միասին, թուք պիդի մնակ, ես պիդի մեգին։ Մութի մեջ դարձակ թուք ինձի ջրակ, սոված որերուս հացի ջող սեղան, և դրիք հոքույս թուք գայծ ու գրագ, ձեզ մով ապրեցա ես օր ու գիշեր, թուք իմ ձարավիս եղատ դատնախպյուր, և իմ մենության սրդագից ընգեր։ Ինչեր չկդացեր էչերուն մեջ, հայրենիք սամպողջ և իր վեբնան հուն, թյուր անգամ կանտված ոջախներ անշեջ, հիմա ալեհեր, հիմա հոգնախոնչ, հազիվ գշոյեն ձեր շարկերն աղվոր, իմ այս ծավադանչ մադներով տողտոչ։ Բայց եթե հանգարձ վաղ ես մեգնիմ, ով բիդի բանացեր էչերը մունչ, և բիդի գարտա սիրով մդերիմ, ձեզ որբ կծկեմ, գերտամ անհակ, հայոց տբրության թուք հայ մադյաններ, բիդի թուք ավաղ մնակ անժարանք։
Thank you.